Հաջորդ հարցի համար Իրինա Գասպարյան։ Միացրեք Իրինա Գասպարյանի խոսափողը։ Հարցս ուղղում եմ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար պարոն Կրչյանին։ Հարցս վերաբերվում է քաղաքացիների կենսաթոշակի աշխատանքային ստաժի հաշկարման ընթացքում հաճախ հանդիպող ներքոյուշալ խնդրի։ Պետական կենսաթոշակների մասին օրենքի 32-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, մինչև 2013 թվականի հունվարի 1-ն ընկած ժամանակահատվածի համար աշխատանքային ստաժը հաստատող հիմնական փաստաթուղթը աշխատանքային գրքույկն է կամ կառավարության սահմանված այլ փաստաթուղթ։ Նման իրավական կարգավորման պայմաններում առօրյա կյանքում բազմաթիվ են դեպքերը, երբ քաղաքացի ներկայացնում է պաշտաձևով լրացված աշխատանքային գրքույկ, սակայն նրանից պահանջում է լրացուցիչ փաստաթղթեր։ Երբ որոշակի տարիներ աշխատանքային գրքույկում արտացոլված չեն կամ թերի են լրացված, լրացուցիչ տեղեկանք պահանջելը արդարացի է։ Սակայն անհասկանալի է լրիվ պաշտաձևով լրացված աշխատանքային գրքույկի առկայության պայմաններում լրացուցիչ փաստաթղթեր պահանջելու հանգամանքը։ Դա այն դեպքում, երբ արդեն լուծարված հիմնարկների, այլևս գոյություն չունեցող կոոպերատիվների արխիվները հիմնականում գոյություն չունեն, ոչնչացված են կամ կորցված են։ Երկու հարց ունեմ, հետևյալն է։ Առաջինը, ինչու է պաշտաձևով լրացված աշխատանքային գրքույկի առկայության դեպքում անօրինական կերպով պահանջում լրացուցիչ փաստաթղթեր, դրանով իսկ քաղաքացու համար ստեղծելով ավելորդ քաշքշուկ, նյարդային լարված իրավիճակ, ժամանակի և նյութական միջոցների կորուստ։ Եվ երկրորդ հարցս։ Եվ եթե լրացուցիչ փաստաթղթի բովանդակությունը չի համապատասխանում աշխատանքային գրքույկում կատարման գրառման հետ, ապա որ փաստաթուղթն է հիմք հանդիսանում։ Ես նորից կրկնեմ, որ օրենքում ամրագրված է, որ աշխատանքային գրքույկը հիմնական փաստաթուղթն է։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը, համեցեք պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն Տիկին Գասպարյան հարցի համար։ Միասնական սոցիալական ծառայության տարածքային տարբեր կենտրոնների աշխատակիցները, երբ որ ստանում են դիմումներ հաշվարկելու համար քաղաքացիների կենսաթոշակները, անհրաժեշտ է, որպեսի պատշաճ կերպով ապացուցվեն այն հիմքերը, որոնք որ կփաստեն աշխատանքային գրքույկում նշված տվյալ ժամանակահատվածի ընթացքում քաղաքացու աշխատած լինելու հանգամանքը։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ չի կարող լինել դեպք, երբ որ պատշաճ կերպով աշխատանքային գրքույկում նշված տեղեկատվությունը, որը մենք կարողանանք մեզ հասանելի աղբյուրների միջոցով ճշտենք հավարցել, ապօրինի որոշում կայացվի։ Դուք լինելով ազգային ժողովի պատգամավոր, ես ձեզ խնդրում եմ կոնկրետ այդ դեպքով դիմեք իրավապահ արմիններին, որտեղ դուք ասում եք ապօրինի որոշում է կայացվել։ Տարիներ շարունակ գործել են մեխանիզմներ, երբ որ աշխատանքային գրքույկներում անգամ խորհրդային միությունից մնացած թանակը օգտագործելով փորձել են որոշակի, տարբեր կնիքներ օգտագործելով փորձել են որոշակի, այսպես ստաժներ արձանագրել, և մենք դա պետք է հավաստենք դա, իրականությանը դա համապատասխանում է, թե չի համապատասխանում, միայն գրքույկը հիմք չի։ Հետևաբար լինում են դեպքեր, այո, և մենք պետք է հարցում անենք արխիվ հասկանալու համար, դա իրականությանը համապատասխանում է, թե չի համապատասխանում։ Եվ երբ որ չկա այդ հիմքերը, թոշակ նշանակող մասնագետը չի կարող ապօրինի որոշում կայացնել, որտև ցանկացած որոշում կայացնելու համար պետք են հիմքեր։ Դրա համար մենք ունենք սահմանված ընթացակարգեր, պետք է քաղաքացին դիմի դատարան և դատական որոշման ակտ ունենալուց հետո մենք կարողանանք ըստ էության հավաստել, որ
եթե ինքը կբերի որոշում, որ իրոք ինքը ունեցել, դուք ճիշտ եք, շատ տնտեսվարողներ կան, որոնք որ չունեն այժմ արխիվներ, ինչ ինչ պատճառներով այդ արխիվները չկան։ Կամ ասեմ, քաղաքացիների համար նախատեսված վճարները հարկային իրենց պարտավորությունները չեն կատարել, եւ պետությունը չի տեսնում այդ քաղաքացիների աշխատած լինելու հանգամանքը։ Հետևաբար միակ տարբերակը մնում է դատական ճանապարհով հաստատել իր աշխատած լինելու հանգամանքը։ Ժամը գնում է։ Պարոն Մկրտչյան, ես շեշտեցի, որ պատշաճ ձևով լրացված աշխատանքային գրքույկը։ Այդ դեպքում, որ դուք ասում եք արխիվները կորել են, չգիտեմ ինչ ընդեղ անօրինական լրացրել են, դա պետության կողմից ստացած պարտականությունն է ապահովել այդ արխիվները։ Ինչու է դուք ձեր գործառույթը բարդում քաղաքացու ուսերին։ Քաղաքացին ի՞նչ մեղավորա, որ արխիվները, չգիտեմ, կամ կորել են, կամ ինչ-որ մեկը կերծ լրացում արել։ Այդ ձեր գործառույթն է, որ դուք ստուգեք։ Դա մեկ, երկրորդն էլ, հիմիկվա օրենքում ես նորից կարող եմ կարդալ։ Ուրեմն հիմնական փաստաթուղթ հանդիսանում է աշխատանքային գրքույկը։ Աշխատանքային գրքույկում պատշաճ ձևով լրացված է։ Եվ ես իմ երկրորդ հարցը տվեցի, եթե աշխատանքային գրքույկում պաշտպան ձևով լրացված է, արխիվեն դիմում գալիս է պատասխան, որ չկան այդ արխիվները, որ փաստաթուղթն է հիմք առաջանում, օրենքում կրկին նշում եմ, նշված է աշխատանքային գրքույկը։ Շնորհակալություն, Տիկին Գասպարյան։ Ազգային արխիվ պարտադիր հարցում ենք իրականացնում ապացուցելու համար աշխատանքային գրքույկում օրենքում նշված այդ փաստաթղթում արխա ինֆորմացիայի ճիշտ լինելը։ Եթե ապացուցվում է, որ սոցվճարը կատարվել է, ուրեմն մենք, այո, ընդունում ենք աշխատանքային գրքույկում գրված այդ տեղեկատվությունը եւ քաղաքացու նշանակում ենք թոշակ։ Այդ թվերին եղել են բազմաթիվ, այսինքն դա ուղղակի ինքնանպատակ չի արվում այդ հարցումները, եղել են բազմաթիվ դեպքեր, երբ որ այո, մենք պարզել ենք, որ մարդիկ ուղղակի բերել են աշխատանքային գրքույկներ, որտեղ որ ինֆորմացիան չի համապատասխանել իրականությանը։ Հիմա դրան զուգահեռ մենք նաև աշխատանքային գրքույկների թվայնացման գործընթաց ենք իրականացնում, որը բավականին բարդ գործընթաց է, որպեսզի այդ հարցումներն շատ արագ եւ ինքնաշխատ կերպով կազմակերպվեն։ Իսկ ինչ մնում է մասնավոր կառույցի արխիվները պահպանելը, դա չեմ կարծում պետության պարտավորությունն է արխիվները պահպանել, որտեղ մասնավոր կազմակերպություններ են, որոնք որ չունեն, կամ երբ որ կազմակերպությունը մասնավոր չի վճարել սոցվճարը, պետությունը չի կարող համարել նրա աշխատանքը որպես փաստ։ Հետևաբար պետք է դատական ճանապարհով փաստվի իր աշխատած լինելու մասին։ Շնորհակալություն, Արմենի Գյուրեղյան։ Հարցս ուղղում եմ ԿԳՄՍ նախարարին։ Տիկին նախարար, ձեզ շատ լավ հայտնի է, որ Հանրապետության տարբեր պետական բուհերում, եթե ոչ բոլորում, ռեկտորներն արդեն 2-3 տարուց ավել